շատ կարևոր հարց դուք իհարկե նշեցիք զեկույցում գնաճի վերաբերյալ, վերջին տվյալներով ողջ աշխարհում սարսափելի գնաճը ընդհանրում այս պահին, մասնարպես Թուրքիայում 70% կարգի գնաճ է արձանագրվել, Միացյալ Նահանգներում հայտարարվեց, որ վերջին 40 տարում նման գնաճ երբևէ չի եղել, եւ այս ֆոնի վրա այս իմաստով կուզենայի մենք հասկանանք, ի վերջո, այն ապրանքները, որ մենք ներկրում ենք այդ երկրներից, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունից, եթե այդ ապրանքները թանգանում են տվյալ երկրում, բնականաբար ներկրելուց և լոգիստիկան հաշվի առնելուց, հարկերը հաշվի առնելուց հետո, մեր տնտեսվարողները նույնպես թանկաստում են իրենց ապրանքները, որպեսզի կարողանան գոնե մինիմալ շահույթ ստանալ. Այստեղ արդյոք կենտրոնական բանկը իր հիմնական գործառույթը ի վիճակի է իրականացնել այս պայմաններին, երբ որ իսկապես փաստվում է, որ եթե շուկաներում թանկանում են, ներկրվող ապրանքը բնականաբար թանկանալու է. Եվ այս իմաստով մենք ինչ խնդիր ենք ունենում, նախ կարող եմ ասել զուտ հավասարակշռման իմաստով, մեր արտահանվող ապրանքն էլ է բնականաբար թանկանալու, այսինքն բալանսը հաշվեկշռային մոտ է լինելու, ինչ որ եղել է մինչ այս գնաճային այս կարևորագույն ընթացքը, որտեղ պետք է յուրաքանչյուր կառավարություն անի հնարավորին մեղմելու համար սոցիալական ազդեցությունը իր քաղաքացիների վրա, մենք ինչ քաղաքականություն պիտի վարենք, որ կարողանանք որոշ չափով բալանսավորել և հատկապես սոցիալապես անապահով խմբերին հնարավորինս հնարավորություն տալ այս իրավիճակի խիստ ազդեցություն չունենալու համար, բնականաբար դա միայն կենտրոնական բանկի գործը չէ, մենք հասկանում ենք, բայց պատկերացումները, որ կենտրոնական բանկը կառավարության հետ համագործակցելով կարողանանք որոշակի հնարավորություններ ձևավորել, որպեսզի սոցիալապես անապահով խավերը չտուժեն այս գնաճից, առավելապես շատ խոցելի խմբերի մասին է խոսքը, ինչ ենք մենք նախատեսում պաշտպանելու համար նաև մեր քաղաքացիներին նման ռիսկերից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Դեք վերջին 15 տարվա Հայաստանում գնաճը 4% է։ Այդ չեմ ասում, որ 4% կենտրոնական բանկը թիրախավորերա ու ճշգրիտ, կարալիներ 4.5 կամ 4.8, դա էլ է մեծ հաշվով նույն բանը, բայց կենտրոնական բանկը և ընդհանրապես Հայաստանում ֆինանսական իշխանությունները, այսպես ասած, ապացուցել են բազմաթիվ անգամներ, բազմաթիվ ճգնաժամերի ընթացքում, որ մենք առաջին հերթին կարևորում ենք մակրոտնտեսական կայունությունը, գների կայունությունը։ Ու նաև այն, որ մեր քաղաքացիները ու տնտեսվարողները սպասումները չեն իրենց մոտ վերանայում թռիչկաձև, ինչպես որ որոշ գործընկեր երկրներում, դա նաև այդ հետևողական աշխատանքի արդյունքն է։ Հիմա այս պահին էլի մենք ունենք համաշխարհային գնաճից, միջին գնաճից նվազ իրավիճակ։ Մենք այս պահին տեսնում ենք 8% գնաճ Գերմանիայում, Միացյալ Նահանգներում, դրանք չտեսնված թվեր են։ Ռուսաստանը իհարկե միշտ մի փոքր ավելի իր թիրախից վերև ա գնացել, իրանց մոտ էլ ա 4% թիրախ, բայց մշտապես թիրախից վերև ա եղել միջին գնաճը որոշ բացառություններով։ Հիմա այդ, այսպես ասած, բագաժը, վստահության բուֆերները մեզ հնարավորություն են տալիս գնաճային սպասումները զսպել այդ առաջին կարևոր կետը։ Երկրորդը, ներմուծվող գնաճի մասով իհարկե ստեղ մյուս կարևոր կոմպոնենտը փոխարժեքներն են, ու մենք նայում ենք իրական փոխարժեքներին, որտեղ մասնակցում է և գնաճը, և երկու երկրների, հարևան երկրների կամ երկրների զամբյուղի գնաճներն ու փոխարժեքները։ Այդ իմաստով իհարկե մեր մոդելների մեջ դրված է Ռուսաստանի ընդհանրապես համաշխարհային գնաճը, ուղղակի դրանք հաշվի առնելով ենք մենք ասում, երբ որ կանխատեսում ենք անում, որ տարեվերջին մենք կունենանք դիցուկ վերջին կանխատեսումը եղել է 7%-ից մի փոքր ներքև,
տարի վերջի գնացը, դա էլ գիտակցված ենք ասում, մենք հասկանում ենք այդ անցումային էֆեկտները, այսպես խոշված pass-through էֆեկտները, դրսի գնաճի, ինչքանով ներթափանցում մեր տնտեսություն, փոխարժեքի մեր պատկերացումներն ունենք, ինչ վերաբերում է սոցիալական մասին, տեսեք, պարոն Բագրատյան, մենք միարժեքորեն մոնիտորինգ ենք անում մի քանի տեսակի գնաճներ, սպառողական զամբյուղների ինդեքսից բացի, նաև ժամանակ առ ժամանակ ցավոք սրտի պարբերական այդ տեղեկատվությունը չկա, բայց ժամանակ առ ժամանակ անդրադառնում ենք նվազագույն պարենային զամբյուղին, նվազագույն սպառողական զամբյուղին, որոնք կարևոր ցուցանիշներ են հենց ձեր ասած սոցիալապես անապահով խավերին վերաբերող, ցավոք սրտի այս պահին, քանի որ գնաճի աղբյուրը պարենայինն է, այնտեղ մենք ավելի բարձր գնաճ ունենք, քան միջին գնաճը։ Ոչ միայն մենք, հիմա եթե տեսնում ենք Ռուսաստանում 15% գնաճ, իրանց պարենայինն էլ չեմ հիշում թիվը, միանշանակ վերևա, որովհետև պարենի միջազգային գները թռիչքաձև աճել են։ Կառավարության գործողությունները, երբ մենք շփվում ենք սոցիալական հարցերով նախարարության հետ, կառավարության այլ բլոկների հետ, հնարավորինս մեր աջակցությունը, գործընկերային հարաբերություններ ունենում ենք, տարբեր տեսակի նախագծեր կան, սպառման ապրանքների ձեռքբերման ժամանակ, քարտերով ձեռքբերման ժամանակ, վերջին, որ հիմա պետք է իրականություն դարձնենք, այդտեղ աշխատանք կա անելու թոշակառուների համար, ցանկացած այլ միջոցառում, որտեղ կենտրոնական բանկը կարող է ֆինանսական համակարգի միջոցով կամ ուղղակի իր այս իմաստով սահմանափակ լծակներով կմասնակցի բնականաբար, եւ իհարկե երկարաժամկետ առումով կենտրոնական բանկի միսիան այն է, որ համոզված լինեն տնտեսվարող սուբյեկտները, որ երկարաժամկետ առումով գնաճը լինելու է թիրախի շուրջ։ Դա ամենամեծ նպաստումն է մակրոտնտեսական կայունության միջոցով, որ տնտեսվարողների մոտ չլինեն անտրամաբանական գործողություններ, որ ներդրումներ իրականացնողների մոտ լինի որոշակի կայունության պատկերացում բիզնեսը զարգացնելու, աճացնելու համար։ Այլ լծակ ուղղակի կենտրոնական բանկը բնականաբար գիտեք չունի այդ սոցիալական լարվածությունը մեղմելու համար։ Շնորհակալություն, այլ հարցեր, համաձայն։ Շնորհակալություն զեկույցի համար, հարցս հետևյալն է, դրամական փոխանցումների և վերջին շրջանում անվերահսկելի դրամական, օրինակ կրիպտովալյուտայի մասով հավանական ինչ կանխատեսումներ կան, որ ցույց ասած շարժը շատանալով ինչ հետևանքներ կունենա տնտեսության վրա, եւ մոտավորապես ուսումնասիրություններ կան կատարված, թե ինչ շարժ կա դեպի ցույց ասած շատացելա, թե ավելի քչացելա, հետեւյալ դրամական հետեւյալ արժույթները, ոնց որ ասած գործողությունները, որ կատարում են մեր բնակիչները։ Շնորհակալություն, դրամական փոխանցումների վերաբերյալ մի քանի բան, մենք տարեսկզբին կանխատեսում հրապարակեցինք, գիտե պետք կանխատեսումը մեծ հաշվով կառավարության կանխատեսման հետ համահունչ էր, կենտրոնական բանկը հնչեցրեց 20%-անոց նվազում, որ եւ Ռուսաստանից 50% նվազում, որոնք երկուսն էլ նույն բանն են, էլի։ Մենք 40%-անոց տրանսֆերներ ունենք եւ չիրականացա, բայց տեսեք ինչ երևույթ կա։ Մենք երկու մասի ենք բաժանել այդ տրանսֆերները այս պահին, ու տեսնում ենք, որ ոչ առևտրային նպատակներով փոխանցվող, այսինքն ժամանակավոր միգրանտների, սեզոնային աշխատողների կողմից փոխանցվող գումարները նվազել են, եւ զուգահեռ աճել են այդ միջազգային այցելուների կողմից կատարվող փոխանցումները, իրանք էլ են ինչ-որ ձևով փոխանցումներ կատարում
depi HH, irenk irenc anunov, numai Yerevan, etc. Țarăuțiune el cam arte, inc irenov, pohanțuma este stanuma, u et gumarain imastov, da achka, irkozerk sanmect facani hamemat. Pați concret sezona în așhatovneri masov nu vazum ca umeng, bazmice sunt șelenk, vor mi jazgai naice luneri. Փոխանցումների հետագա շարունակականություն, ինչ չափով կլինի, ինչ ինտենսիվությամբ կլինի, դա մեծ հարց է։ Քանակով իրանք այդ մարդիկ քիչ չեն, բայց գումարով միջին փոխանցումներով բավականին մեծ են այդ փոխանցումները, ու իրանք էականորեն ազդել են մեր ընդհանուր դինամիկայի վրա։ Ինչ վերաբերում է տարբեր փոխանցման մեխանիզմներով, մասնարպես կրիպտո արժույթներ նշեցիք, մենք տեսնում ենք են ինչ-որ օֆիցիալ է, օրինական, ֆորմալ ավելի ճիշտ կլինի ասել, ճանապարհներով կատարված փոխանցումները, դա Swift համակարգի միջոցով, քարտերով, արագ դրամական փոխանցումների համակարգերով, բայց այն դաշտը, որտեղ կենտրոնական բանկը այս պահին որևէ վերահսկողության լծակ և միջոց չունի, իհարկե դա չի համարվում Հայաստանի Հանրապետությունում անօրինական գործունեություն, բայց ֆորմալ ձևակերպված գործունեության ոլորտ էլ չի, որ մենք կարգավորենք ու տեղեկատվություն ունենանք, մեր տպավորություններով դա աճել է, բայց ոչ մի հնարավորություն չկա այդ գնահատականները ստանալ, հետագայում կենտրոնական բանկը քննարկի ազգային ժողովի մեր կոլեգաների, կառավարության մեր կոլեգաների հետ նաև այդ ոլորտի կարգավորման հաշվետվողականության հարցերը, բայց դա այս պահի հարց չի։ Այլ հարցեր, համեցեք պարոն Թումաս։ Կրկին ուզում եմ անդրադառնամ փոխանցումներին, դուք նշեցիք, որ մարդիկ ժամանակավորապես Հայաստանում գտնվող մարդիկ իրենք իրենց անունով են փոխանցում, ուզում եմ արձագանքենք, որ այն գումարները, որոնք որ ժամանակավոր Հայաստանում եղած, օրինակ ռուսները, հա, իրենք իրենց անունով փոխանցել են, փաստ չէ, որ այդ գումարները սպառվելու են Հայաստանում, ուղղակի իմ կարծիքն եմ հայտնում, ես մտածում եմ, որ որոշ ժամանակ նրանք խնդիր են ունեցել ձեռք բերել օրինակ դոլար, հա, Ռուսաստանում, և այդ գումարները փոխանցել են, եկել են Հայաստան, վերածել են ռուբլին դոլարի, և երբ որ հետ գնան, հետները հետ են տանելու, և մտածում եմ, որ մենք պետք է հաշվի չառնենք այդ դա որպես փոխանցում ու այն փոխանցում, որը որ իրացվելու է երկրի ներսում։ Շնորհակալություն։ Մի քիչ լայն իմաստով էլի պատասխանեմ, մենք աննախադեպ իրավիճակում ենք 2022 թվականի փետրվարից հետո, երբ օրինակ Ռուսաստանի Դաշնությունում որոշ ժամանակահատվածներում ամսվա ինչ-որ կտրվածքով ներմուծումը նվազում է 80%-ով, այդպես բան չի կարա, չէ, երկարաժամկետ լինի, ինքը պետք է փոխվի, որ Ռուսաստանից Հայաստան ներմուծումը կրճատվում է ոչ միայն զուտ տնտեսական պատճառներով, որ Հայաստանի ռեզիդենտները չեն ուզում ձեռք բերեն այդ ներմուծումը, ուղղակի լոգիստիկ խնդիրների պատճառով, որոշակի հոսքեր և ծառայությունների և ապրանքների իմաստով շատ ինտեգրված են, փոխինտեգրված են, ինչու եմ ասենք երկար պատասխանում, որ այս Ռուսաստանի քաղաքացիների ներհոսքի այս ալիքը ևս այդ մեծ անորոշություններից մեկն է, մենք չգիտենք այդ մարդկանց վարքագիծը, փորձում ենք հարցումներ անել, ասենք օրինակ ունենք ձեռքներից տակ հարցումներ, որտեղ որոշակի մաս այդ քաղաքացիների Ռուսաստանի չեն պլանավորում շատ երկար մնալ Հայաստանում, բայց միևնույն ժամանակ ունենք բիզնեսների կոնկրետ գրանցումներ, որտեղ մարդիկ գրանցում են աշխատ որպես մշտական աշխատակից աշխատող այդ ընկերություններում, ամենայն հավանականությամբ, եթե ծառայությունների մատուցման պայմանագրեր չեն, ինչ-որ ազդներ չեն, հիմնական աշխատող որպես ընդունում, դա սիգնալ է, որ ամենայն հավանականությամբ այդ ընկերությունների հետ այդ մարդկանց պլանները երկարատև են,
շատ տարբեր, ասենք մի հատ սենց մեր քննարկումներից մեջ մի հատ սենց անեկդոտային բան եղավ, որ մեր համար ինդիկատիվ կլինի սեպտեմբեր ամիսը, թե ինչքան հայտ կլինեն դպրոցներում, որտեղ արդեն դիկողնորոշվեն այդ մարդիկ, իհարկե երեխաները սեպտեմբերին էլի շարունակում են դպրոց գնալ, թե չէ, այս ընթացքում ինչ-որ մի ձև, ինչ-որ մի կերպ իհարկե երեխի կրթության հարցը լուծել են, բայց երկարաժամկետում չեն մնալու, ու բազմաթիվ այլ աղբյուրներից փորձում ենք հասկանալ, թե ինչքանով է դա երկարաժամկետ և բնականաբար մասշտաբները ևս, որովհետև կա նաև որոշակյորեն կանխիկով մարդիկ տեղափոխվում են իրենց սահմանափակումների շրջանակներում Ռուսաստանի, որը գնահատելի չի, հայտարարագրման ենթակա էլ չի ԵԱՏՄ երկրներից մտնող քաղաքացու կանխիկը։ Այդ իմաստով մեր գնահատականները բնականաբար կկոռեկտանան, կկոնկրետանան առաջիկա ամիսների ընթացքում, ու մենք ավելի արդյունավետ կգնահատենք և գնաճային և տնտեսական աճի մասով այդ երևույթների ազդեցությունը, բայց այս պահին այս կանոնը։ Արձագանք ունեք, պարոն Թմաշ, այլ հարցեր, այդ դեպքում ես մի քանի հարց ունեմ, պարոն Խաչատրյան, եթե կարելի է։ Առաջին հարցս վերաբերվում է փոխարժեքին, փոխարժեքի տատանումներին, նու սկսած եթե նայենք արդեն ամսի 11-ից, մարտի 11-ից փոխարժեքը ըստ էության անկում ապրեց, որը 518 դրամից միջև իջավ և հասավ 449 դրամի, այնուհետև որոշակի աճ տեղի ունեցավ, հետո վերջին օրերին նորից անկում։ Կուզեի նախ հասկանալ, ինչով է պայմանավորված աճը, որը մի պահ մի քանի օր տեղի ունեցավ, արդյոք դրանք դրամական հոսքերի կրճատման հետ են կապված, թե կենտրոնական բանկը որոշակի միգուցե միջամտություն է ունեցել, սա մեկ։ Երկրորդը, ինչպես է գնահատում դոլարի, եվրոյին, այսպես դրամի, այսպես ձևակերպենք, դրամի արժևորման ազդեցությունը գնաճի վրա, և երրորդը դրամի արժևորման ազդեցությունը Հայաստանի արտահանման հնարավորությունների վրա։ Շնորհակալություն, սա այդպես առաջի հարցն է, մի քանի այլ հարցեր կան։ Ուրեմն, տեսեք, մենք ունեցանք ռուս-ուկրաինական կոնֆլիկտի սկզբին կարճաժամկետ շոկ փոխարժեքային, և տարածաշրջանի արժույթների իմաստով, և կոնկրետ Հայաստանի դրամի արժույթի իմաստով։ Բացի այդ կարճաժամկետ էֆեկտից, որոշակի երկարաժամկետ խնդիրներից մեկը մենք կարծում ենք ամեն դեպքում ռիսկի հավելավճարների աճն էր։ Մի պահ այդ ռիսկի հավելավճարները շուկայական ինդիկատորներից վերցրած, որը եվրոբոնդերն են հայկական, շատ-շատ բարձր մակարդակի վրա էին, շուկաները անհասկանալի իրավիճակում էին, մենք իհարկե չէինք սպասում, որ իրանք այդպես բարձր կմնան, իրանք հետ վերադարձան, բայց մնում են բարձր, 2021 թվականից ավելի, ու դեռևս մենք չենք տեսնում սրընթաց նվազում այդ ռիսկվի հավելավճարի, որ կարող է էական բան փոխել կապիտալ հոսքերի առումով։ Մենք ունեցանք այդ առաջին սուրբ փուլից հետո միջազգային այցելուների կողմից այդ կապիտալ ներհոսքերը տարբեր եղանակներով, ընկերությունների, ֆիզիկական անձանց, ու տեսեք, կենտրոնական բանկը, Հայաստանի Հանրապետությունը վարում է լողացող փոխարժեքի քաղաքականություն։ Մեծ հաշվով երկու հիմնական ազդող ուժերը դա առևտրային հաշվի կշիռնա ու կապիտալ հաշվի կշիռնա, կապիտալ ու ֆինանսական։ Այսինքն կամ արտահանումների ծառայ և ապրանքների և ծառայությունների արտահանում ներմուծումների հաշվի կշիռը պետք է ազդի փոխարժեքի վրա կամ կապիտալ հոսքերը, և փոխարժեքներ ինքը իրանով պետք է հանդիսանա այն ճշգրտող մեխանիզմը, որ եթե մենք ունենք օրինակ բացասական վճարային հաշվի կշիռ, այդ փոխարժեքը պետք է փոխվի, և եթե վճարային հաշվեքշրը փոխվում է դեպի դրականին, ու մենք ունենում ենք
դրա մի արժևորում, դա էլ պետք է թույլ տալ։ Հակառակ դեպքում մենք կկուտակենք ռիսկեր, այսպես ասած գազեր կկուտակենք ֆինանսական համակարգում, արհեստական որևէ կերպ, որևէ մակարդակի փոխարժեք ունենալու համար, ու քանի որ մենք իհարկե ունենք բավականին շատ ռեզերվներ, ընթացիկ կարճաժամկետ շոկերը հաղթահարելու համար 3 միլիարդ դրամանոց ռեզերվներ ունենք, բայց ամեն դեպքում մենք նավթային պետություն չենք, երաշխավորված տարիներ առաջ նայելով արտաշխային հոսքեր, որպեսզի մենք փոխարժեք այսպես խոստում տանք, թե փոխարժեքը լինի այսքան, ոչ թե այնքան։ Դա միակ ընտրությունն է Հայաստանի լողացող փոխարժեքը։ Հիմա այս պահին դա լողաց դեպի ներքև, ըստ էության կապիտալ հոսքերի, կարճաժամկետ կապիտալ հոսքերի պատճառով, բայց կենտրոնական բանկը մանդատ ունի նաև շուկայի անխափանությունը ապահովելու համար, ֆինանսական կայունության վրա ազդող դեպքերում միջամտություններ իրականացնելու համար։ Եվ մենք ինչ իրավիճակներ ունեցանք, երբ ֆինանսական շուկաները, այսպես ասած, կանգնեցին։ Ինչ իմաստով մեր ֆինանսական շուկաները ցավոք սա շատ մեծ չեն, երբ որ մի ուղղությամբ շատ մեծ ինչ-որ հոսքատեղի ունենում որոշակի կոնկրետ գործոնի պատճառով, շուկաները այլևս չեն կարողանում սպասարկել այդ հոսքերը։ Ու կենտրոնական բանկը որոշ դեպքերում ինտերվենցիաներ անում, ու շուկան սկսում է արդեն շարունակել իր հունով աշխատել։ Այս տարվա սկզբից մենք $67 միլիոն արքի գործառություն ենք իրականացրել մի քանի տարբեր կետերում, որպեսզի շուկան այդ դիսֆունկցիայից դուրս գա։ Նման կետեր մենք մոտ ենք եղել, միշտ էլ քաղաքացիները սպասարկվել են, ոչ մեկ չի նշում, որ այս կամ այն բանկը բացի որոշակի եզակի դեպքերից, բայց մենք նկատել ենք, որ շուկան արդեն մոտ այն իրավիճակին, որ արդեն հնարավորություն չունի այդքան իր բալանսների վրա պահի այդ գնված արտարժույթը, ու կենտրոնական բանկը միջամտել է։ Իսկ արտահանող գնաճի վրա ազդեցությունը այդ էլ է փաստրու, արտարժութային փաստրու էֆեկտի մասին եք ասում, ինքը նախ մեկ վայրկյանում տեղի չի ունենում, ինքը որոշակի լագովա տեղի ունենում, որտեղ ցիկլեր կան ներմուծման, արտահանման, նույնիսկ եթե լագը ավարտված ամեն դեպքում ինքը ամբողջությամբ ոչ տեղի է ունեցել արժեզրկման ժամանակ, ոչ արժևորման ժամանակ, որովհետև այդ փաստրու էֆեկտ կոչեցյալը ինքը մեկից փոքր թիվ է, եթե փոխարժեքը բոլոր նույնիսկ արժույթների նկատմամբ դրան փոխարժեքը արժևորվի 5%-ով, մենք 5%-ի գների անկում չենք ունենում, և հակառակը։ Շատ իհարկե տեսական և գործնական խոսակցություններ կան, որովհետև կա այդ բանի արքելանիվի, մերսի, ռուսերեն այդ խրապավիկի արքելանիվի էֆեկտը, որ գները բարձրանում են, հետո հետ չեն իջնում, որը այդպես է, որը նաև աշխատավարձերով է գալիս, բազմաթիվ այլ էֆեկտներով։ Հիմա մենք ամեն դեպքում դեռ շատ կարճ ժամանակահատված անց է արժևորումից, այդ էֆեկտները մեր կարծիքով մեջը կլինեն։ Ինչ վերաբերում է մրցունակությանը տնտեսվարող սուբյեկտների մեր արտաքին շուկաներում, տեսեք, շատ գլոբալ առումով մենք կարծում ենք ընդհանրապես ինչքան ինչել, որ կարդում ենք, ինչ թվերել, որ նայում ենք, արտադրողականությունը, արտադրողականության աճը միակ ճանապարհն է երկարաժամկետ առումով մրցունակություն ունենալու համար։ Իսկ եթե անում ենք դա արհեստական, ժամանակավոր ինչ-որ իմպուլսով, թույլ տալով կամ արհեստականորեն որոշ երկրների պարագայում փոխարժեքը թույլացնելով, դա շատ կարճ կոնտրակտների իմաստով ստացվում է, որ տնտեսվարողին ձեռնտու է այդ արտահանում իրականացնելը, բայց իրամոտ ոչինչ չի փոխվել, մեծ հաշվով, ոնց ինքը ինչ արդյունավետությամբ արտադրում էր այդ ապրանքը, նույն բանը անում է, որն է այդ բանը, երաշխիքը, որ երկարաժամկետ առումով ինքը մրցունակ լինելու, որտեղ մենք չենք կարող ընդհանրապես փոխարժեք թույլացնենք, որտեղ գնաճ կա այնտեղ զուգահեռաբար, երբ որ գնաճը ավելանում է երկրում, արդեն այդ տնտեսվարողի արտադրանքի արտադրման ծախսերն էլ ավելանում,
Ինքը գալիս էլի հասնում է նույն մտնում ենք նույն պատրաստ աշտակի առաջ ենք կանգնում, ավելովա ինքներս մեզ չխափենք, որ հեշտ լուծում կա, որ փոխարժեքը կթուլանա ու արտահանումը կաճի տնտեսվարող սուբյեկտները մեր կդառնան մրցունակ։ Մրցունակ դառնում են ներդրումներով, գիտելիքներով, մեր կարծիքով։ Եթե երկարաժամկետ ենք խոսում, եթե կարճաժամկետ ենք խոսում, միանշանակ պարոն Պապյան, կարճաժամկետում որոշակի դրամի արժևորումը կոնկրետ կոնտրակտների մեջ արտահանողների համար բնականաբար վնասներ են առաջացնելու։